Anun hor e vor tvo evo kuin sirpo amen. Ov der im astvadzes. Kidem vor arjani chem. Voch al hajeli em achkit. Vor hoki is dun matnes. Kani vor aniga ainkan averag e vamai. Vor meches kezi arjani derm bidi chikatnes. Kluhat tanelu. Paits ինչպես թուն քեզ երկնքեն երգիր խոնարհեցու ծիր մեզի համար, նույնպես հիմա խոնարհե տեվի իմ խեղճությունս. Ինչպես որ հոժարեցար բարգիլ մսուրին մեջ, անփան գենտանիներուն հետ, նույնպես հոժարե մտնել իմ անսուրբ մարմնիս մեջ. Ինչպես որ չար համարեցիր մտնել և ուտել մեղավորներուն հետ, փորոց Սիմոնին դան մեջ, նույնպես հոժար է մտնել իմ թշվար, փորոտ ու մեղավոր հոգիս տունը. Ինչպես որ դուրս չներեցիր այդ մեղավոր գինը, որ եկավ քեզ տպնալու, նույնպես կտա ինձի մեղավորիս, որ կմոտենամ քեզի տպնալու. Ինչպես որ չխորշեցար անոր մեղքով անմակուր փեռնին համբույրեն, նույնպես էլ մի խորշիր իմ փեռնես ավելի անմակուր փան իրենը, քան իրենը, ոչ ալ իմ բիղծ շրտներես և անսուրբ լեզվես. Այլ թույլ դուր դեր, որ քո ամենասուրբ մարմնիդ և արյանդ փոցավար աձուխը իմ թշվար հոգիս ու մարմինս շնորհե, սրբացում, լուսավորում ու զորացում, թեթևացում, անթիվ անորոշություններուս բերեն, պաշտպանում սատանայի ամեն հարձակումներեն, մերժում ու հաղթահարում իմ չար սովորություններուս, վդարում իմ գիրքերուս, գադարում բաթրաններուտ, արադացում աստվածային շնորհներուտ և ժառանգում քու թագավորությանդ. Քրիստոս իմ աստվածս, քեզի կմոտենամ ոչ թե հավակնությամբ ու ինքնավստահությամբ, այլ քու անսահման քաղցրությամբդ սրդաբնդված. Դեր, չլավոր քու հոդեդ մոլորելով հոգիներու քայլին ջիրաններուն մեջ իննամ, ուստի դեր, քեզի կանչեմ, քանզի տունես միայն սուրբ, սրպե իմ հոգիս ու մարմինս, միտքս ու սիրտս, մգաններս ու ոսկորներս, զիս նորոգյան փողջովին, ցանե երգյուղդ անտաներուս մեջ, և թող քո սրբությունդ երբեք չհեռանա ինձ մե, թուն եղիր օգնականս ու պաշտպանս, առաջնորդե կյանքս քո խաղաղությանդ մեջ, և զիս արժանիր է քո աջ կողմդ կենալու բոլոր սուրբերուդդ միասին, ամեն. Բարի լույս, բարի արաբոց սերի քույրեր վեղբաներ, գողջունենք ձեզ դեր Հիսուս Քրիստոսի և Լիբանանի Հայաստանյայից Արաքելական Եկեղեցի եղբայրության հոգևոր ամբիոնին անուններովը. Երկպարավոր ենք Սուրբ անունը իր օրդնյալ օրվա մեջ, սուրբ և օրդնյալ գիրագին մեջ, և մեր երախտակիտությունը գայտնենք ամբողջ շաբթվան համար, որ մեզի հոգաց, բահբանեց, զորացուց, ուժգարողություն տվավ, իմաստություն և հիշողություն տվավ, գիտակցություն տվավ, որ գարենանք մեր արժանավադիր կյանքը ապրիլ իր դնորենությամբ։ Այսօր պիտի կարդացամ հետևյալ խորագրով հատվածը. Երբ Աստված լքե մարդը, եթե Աստված դեր չգենա մեզի, ով դեր պիտի գենա։ Եթե Աստված մեզ անպաշտպան թողու, ով պիտի կարանա մեզ պաշտպանել։ Երբ ամենագարողը իր ձեռքը քաշե մեզ մե, ով պիտի կարանա օգնության ձեռք երկարել մեզի։ Արդարև, ով գրծավ պաշտպանել Ադամն ու Եվան, երբ Աստված ուզեց թադել զիրենք։ Ով գրծավ դեր գնալ Գայենին և Ղամեքին, երբ Աստված զիրենք լքեց։ Ով գրծավ ազատել Նոյի ժամանակակից մարդիկը, երբ Աստված որոշեց վերջ տալ անոնց կյանքին։ Ով գրծավ փրկել Սոդոմացիներն ու Գոմորացիները, երբ Աստված որոշեց գործանել զանոնք։ Ով գրծավ օգնել Փարավոնին ու անոր մարդոց, երբ երկնքին փարգությունը փորփոքեցավ անոնց դեմ։ Ով գրծավ ազատել Ակարոն անոր ընտանիքը, երբ Աստված զանոնք քարգոծելու հրաման արձակեց։ Ով գրծավ փրկել Նատապն ու Ապյուտը, երբ ազո գրագը լապեց զանոնք։
ով գրծավ նեցուկ կենալ հեղի քաննային ու անոր որդիներուն, երբ աստված որոշեց վերջ տնել անոնց կյանքին, ով գրծավ զորավիկ կենալ սաբուղին, երբ ազոհոքին հերացավ անգե, ով գրծավ դուն ու դեղ դալ հովնանին, երբ աստված անսնապես զայն հետապնդեց, ով գրծավ դեր կենալ հերովպամ, հերովովամ, ռոպովամ, ակաապ, նապոկոտոնոսոր և շատ ուրիշ թագավորներու, երբ աստված իրենք անբաշտպան թողուց, շարունակելի, ուրեմն, երբ աստված ուզեց օգնել մեզի, ոչ ոք կրնա թեմ տնել մեզի, իսկ եթե լքե մեզ, ոչ ոք կրնա օգնել մեզի, ուրեմն, առանց Աստծո մենք ոչ մեկ բան կարժենք սիրելներ, բամ երևակայեցեք, թե ավար արևը խավարի, լուսինը լույսը չդա երեգոյան, անձրևները չդեղան, ջուրը ծամքի աշխարի վրա է, ինչ տեսակի վիճակ է ասենք, սիրելներ, բամ երևակայեցեք, թե ինչ տեսակ քաոսային և դժոխային վիճակի կմատնվինք, մենք հիմա արդարաբես ունենք և երբեմն հարկը չենք գիտեր այս բոլորին, բայց եթե աստված չլա, ասոնց մենք ոչ մեկը կունենանք, որ գենսունակություն է, գյանքի աղբյուր է, գյանքի հիմքն են այս բոլորը, ուրեմն առանց Աստծո մենք ոչ մեկ բան կարժենք, այս գիտակցությամբ այսօր ուղին մեր գտնված թաղի եկեղեցիները բադրակներում մասնակցինք, մեր մարդկային բարդավորությունները կատարենք մեր ստեղծիչին Արարչին հանդեպ, որտեղ ամբողջ շաբաթը 6 օրեր ամբողջությամբ մեր գարիկներուն համար կվազվզենք, կհոգնենք, մեկ օր էլ Սուրբ և օրհնյալ գիրակին էլ Աստծո բաժինը Աստծո տանք, ընտանիքով, մեր զավակներով երթանք, որտեղ մեր ուսերուն վրա թրված է մեր զավակները թաստիարակել հայեցի քրիստոնեական թաստիարակության, եթե մենք մեր զավակներուն չվարժեցնենք իրենց մանկության, մենք Աստծո Հայաստանի առջև մեծ պատասխանության առջև պիտի գտնվենք և պիտի դատաբարդվենք որպես անհոգ և անդարբեր ծնողներ մեր զավակներուն հանդեպ, թող այս գիտակցությամբ այս օրը հարկենք, պատվենք, մեծարենք, որև անը մեր ստեղծիչը, մեր դիեզերական հայրը Աստվածը, բարի խաղ օրհնյալ գիրակի, առողջություն մեր բոլոր հիվանդներուն, դարաբող հոգիներուն, Աստված բարի մեր երիտասարդները, ուսանողները, Աստված համբերություն դա բոլոր օգնական ծառայող քույրերուն, եղբայրներուն, իրենց հարազատներուն, որոնք կծառայեն, թող Աստված մխիտարի սկավորները, թող Աստված ընկերակցի ճամփորդներուն, թող Աստված մեր հայ ընտանիքները զույգերուն, միությունը բահե բահբանե, չքանթվի մեր հայ ընտանիքները, թող Աստված փորոդալ բահե իր շնորհքին և օրմության տակ, ամեն։